Վերադարձանք բարեկամներ, մայիսին է այսօր եւ ասում են պատմության անիվը նույն ուղղությամբ է գլորվում, եթե անցյալից դասեր չենք քաղում։ Ինչն է ի վերջո մեզ սովորեցնում պատմական հիշողությունը, ինչ պատմություն ենք կերտում այսօր եւ ինչ պիտի անենք ներկա աշխարակազմում մեր տեղն արևի տակ չկորցնելու համար։ Մեր հաղթանակների, կորուստների եւ անելիքների շուրջ զրուցելու ենք հենց մեր տաղավարում։ Մեր տաղավարում է փիլիսոփա Երևանի պետական համալսարանի դոցենտ պարոն Հովհանես Հովհանեսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դե պետք է կարծում եմ այս դժվար եւ ոչ այդքան խաղաղ ժամանակներում փիլիսոփա յուրաքանչյուրը պարտավոր է լինել, որպեսզի կարողանա այս ամենը գոնե թե մի կերպ մարսել եւ տանել առաջ։ Համաձայն եք, դու՞ չէ։ Շատ ճիշտ եք։ Ինչ ժամանակներում ենք մենք ապրում այսօր։ Շատ ճիշտ եք մտածում եւ լավ է, որ այդ հարցերով սկսեցիք, այլապես ես թեև առաջին անգամ չէ, որ ձեր ստուդիայում եմ իմ բարեկամ Արևիկ Հակոբյանի հրավերով, բայց այսօր պիտի ասեմ բաղականին երկմտանք ունեի գալի չգալու չգալու հետ կապված տարբեր խառազգացումներ հասկանալի պատճառներով բոլորիս են, բայց ճիշտ գալն էր, որովհետև գիտեք ամեն դեպքում չասել, չխոսել, չարտահայտվել երևույթները չի մասշտաբորելը այնքան էլ ճիշտ չի լինի, այնպես որ շնորհակալ եմ հրավերի համար։ Իսկ ձեր հարցինի պատասխան, թե յուրաքանչյուրը պարտավոր է շատ թե քիչ փիլիսոփա լինել, միանգամայն համաձայն եմ, որովհետև կենսափիլիսոփայությունը բնորոշ է ցանկացած քաղաքացու անկախ մասնագիտությունից, իսկ առավել ևս մարդ, ով հանրային գործունեության, գիտական գործունեության հավակնություններ է դրսևորում, անշուշտ պետք է լինի մինիմալ չափով փիլիսոփա։ Այդպիսի երևույթ կա, թե ամբողջ աշխարհում այսօր նրանք, ովքեր գիտությամբ զբաղվում են, PhD հասկացությունը կա, չէ՞, philosophy doctor, անկախ նրանից մաթեմատիկոս կլինի թե կենսաբան, այդ ավանդույթը այդտեղից է գալիս, որ յուրաքանչյուր մեկը, ով լուրջ հավակնություններ ունի հասարակության մեջ, որոշակի փիլիսոփայական գիտելիքներ պետք է ունենա։ Նաև այսպիսի երևույթները, մեր հաղթանակները, պարտությունները իմաստավորելու առումով այդ մտածելակերպը անհրաժեշտություն է։ Տեսեք, եթե մենք պատմական էքսկուրս կատարենք, ապա հայերի պարագայում ոնց որ թե ամեն երկրորդ սերունդը պատերազմի մասնակից է լինում, հայերենական պատերազմից սկսած, որովհետև այսօր նաև մայիսի 9-ն է եւ խորհրդանշական օր բոլորի համար, հատկապես հայերիս, որովհետև ամենաշատ գեներալներն ու մարշալները հենց մենք ենք տվել։ Դիտարկելով այս պատմական շղթան, հայերենական պատերազմ, այնուհետև արցախյան պատերազմ, արցախյան առաջին պատերազմ, այնուհետև վերջին 44-օրյա պատերազմ ստացվում է, իմ օրինակով վերեմ, ստացվում է, որ հորս պապը մասնակից էր հայրենականի, հայրս մասնակից էր առաջին արցախյանի, իր սերունդը ես եւ իմ սերնդակիցները մասնակից էինք վերջինին 44-օրյա պատերազմին։ Ընդհանրապես պատմության մեջ եւ պատմական հիշողության մեջ սա ինչ էֆեկտի կամ դեֆեկտի կարող է բերել։ Նախ օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել մեր հայրենակիցներին եւ երկրորդ համաշխարհային պատերազմում տարածախտանակի կապակցությամբ եւ Շուշի ազատագրման տարելիցի կապակցությամբ, թեև Երատոնը որոշի իմաստով մթակված է այսօր մեր հանրային գիտակցության ու հանրային կարծիքում եւ Ղարաբաղի բանակի ձևավորման օրվա առիթով, բայց կարծում եմ, որ անկախ դժվարություններից լավատեսական տրամադրությունները եւ այդ հաղթանակների ոգով երևույթները ծանոթ թեթևանելու իմաստավորելու դրամատուրգությունները մեզ չպետք է լքի։ Իհարկե երկրորդ համաշխարհային պատերազմին առաջին համաշխարհայինից էլ, եթե մի քիչ ավելի սերունդների հաշվարկով հեռու գնայինք, մենք անմասն չենք մնացել երկու համաշխարհային պատերազմների կիզակետում էլ եղել են մեր ժողովրդի զավակները, իսկ երկրորդ համաշխարհայինի ժամանակ իրոք շատ լուրջ մասնակցություն ենք ունեցել եւ ճիշտ եք նկատում, որ բնակության թվի համեմատ թերևս ամենաշատ զինվորներից տվողներից մեկը մեր ժողովուրդն է եղել եւ զոհերն են բավականին մեծ եղել։ Գրեթե յուրաքանչյուր երկրորդից չի վերադարձել։ Ամեն երկրորդը գրեթե ամեն երկրորդ բազմաճակատից ունեցել ենք 100-ից ավելի հերոսներ եւ պիտի ասեմ, որ այստեղ էլ մեր դիմագիծը չեն կորցրել, թեև շատ հաճախ մեր հակառակորդները օգտագործում են վերջին շրջանում հանգամանք, որ օրինակ Գարեգին Նժդեհը հայկական լեգիոն է ստեղծել մյուս կողմում, բայց այդ լեգիոնի նպատակը մեկն է եղել՝ դիմակայել թուրքական ինտերվենցիային Հարավային Կովկաս։ Ի տարբերություն Ադրբեջանի Մեհմեդ Էմին Ռասուլզադեի ստեղծած լեգիոնի, որը 80,000-անոց լեգիոն էր եւ ֆաշիստների կողմից կռվեց սովետական զորքերի դեմ, հայկական լեգիոնը երբեք չի մասնակցել ռազմական գործողությունների ճշնամու կողմից սովետական զորքերի դեմ եւ միակ նպատակը եղել է թուրքական ինտերվենցիային դիմակայելը։ Այնպես որ իրերը պետք է իրենց անունով կոչել, կան այսօր մարդիկ, որոնք ձայնակցում են հակառակորդի
հայտարարություններին նշդեին ֆաշիզմի մեջ մեղադրելու, բայց դա քաղաքական կարճատեսությունը, եթե չասենք ավելին, քանզի ազգայնականություն, այո, ազգային գործիչ էր նա, եւ Երամեծ իրոք մարդ էր, թերևս Դավիթ Անախտից հետո նշդեին կարելի Երամեծ անվանել, քանզի մեծ էր եւ քաղաքական դաշտում, իբրև քաղաքագետ, իմաստասիրության եւ իհարկե ռազմարվեստի դաշտում։ Ինչպես որ բոլոր առումներով այդ հաղթանակը երկրորդ համաշխարհայինի մերն է, իրավի մենք ենք դրա հասցեատերն ու հեղինակը, եւ այդ տրամադրություններն էին նաեւ, որ Շուշի ազատագրման հարցում էական դերակատարություն խաղացին։ Ինչ վերաբերում է պատերազմների անխուսափելի լինելու թեզին, որ տարբեր տեսաբանների, գաղափարների, գաղափարախոսների մոտ էլ այդ երևույթը կա, դեռևս անգլիացիներից մեկը, Թոմաս Մալթուս անունով, ասում էր, որ կենսաբանական պոպուլյացիաների մրցակցությունը տեղափոխվում է հասարակական դաշտ և դրսևորվում դրա անալոգի պատերազմների ձևով, և ժամանակ առ ժամանակ պատերազմները իրոք ըստ նրա անխուսափելի են, քանզի մարդկային ռեսուրսները աճում են թվաբանական երկրաչափական պրոգրեսիայով, իսկ նյութական ռեսուրսները թվաբանական, և ժամանակ առ ժամանակ դիսոնանսը բերում է մարդկային ռեսուրսի կրճատման անհրաժեշտության։ Թեև իհարկե հումանիստորեն մտածելու դեպքում կարող ենք մտածել, որ պետք է տնտեսական արտադրության տեմպերը զարգացնենք, բայց միևնույն է, նոր սերունդը դեռևս երկար, մոտ երկու տասնամյակ նա դեռ սպառողի կարգավիճակում է, իսկ այն արտադրող սերունդը չի հասցնում դեմոգրաֆիական աճի արդյունքում ստեղծված պահանջմունքը բավարարել, հետեւաբար սով համաճարակ, իսկ Մալթուսն ասում է, նաև պատերազմներն են անխուսափելի։ Իհարկե կարելի է նաև քննադատել, քանզի մարդը կենդանի չէ, եթե մարդիկ լինեին գայլեր, նապաստակներ, նրա ասածը Դարվինի տեսության էքստրապոլյացիան հասարակության վրա կլներ արդարացված, բայց մարդիկ ունեն նաև հոգևոր արժեքներ, գիտակցություն, և կարող են խուսափել պատերազմական իրավիճակներից։ Անշուշտ թեզը, թե պատերազմը դիվանագիտության ծախողումն է, ես համաձայն եմ այդ դրույթի հետ, և վերջին շրջանում մեր բանակին ուղված քննադատությունների մի զգալի մասը, կարծում եմ, պետք է ուղղել դիվանագիտական, քաղաքագիտական դաշտին, քանզի մենք բանակի շնորհիվ ունեցել էինք հաղթանակներ, դիվանագիտական դաշտում ունեինք նաև ձեռքբերումներ, բայց ինչ-ինչ առումներով տանուլ տվեցինք։ Նաև թերևս ճիշտ կլինի այս կապակցությամբ, եթե հաղթանակներին բոլորս ենք տեր, ապա նաև պարտության կարողանանք տեր կանգնել, քանզի չի կարելի հայտնվել այն բռնցքամարտիկի, մարտավկաների ու մարզիչների թիմի կարգավիճակում, որոնցան առաջին ռաունդի պարտությունը պարտության կապակցությամբ սկսել են անկյունում կռվել, թե ով էր մեղավոր։ Միջդեռ պետք է շատ արագ մարզիկին ոտքի կանգնացնել և նորից հասկանալ, որ գոնգի այդ ընչունները լինելու է նաև հաջորդ փուլ։ Հետևաբար խուսափելու համար պատերազմներից իհարկե պետք է և հզոր տնտեսություն, և հզոր դիվանագիտություն, հզոր կրթություն, հզոր ռազմական տեխնիկա, սա է ցավոք սրտի տրամաբանությունը կյանքի, և եթե ուզում ենք խաղաղություն, իսկ մենք ամենախաղաղասեր թերևս ժողովուրդն ենք, որովհետև շատ պատերազմների միջով ենք անցել անշուշտ, բայց հայտնի իրողություն է, պատերազմից խուսափելու համար պետք է դրան պատրաստ լինել։ Պարոն Հովանեսյան, իհարկե կարևոր է տնտեսությունը, կրթությունը, գիտությունը եւ այլն, բայց եթե մենք հետ գնանք եւ 90-ականները դիտարկենք, այդ տարիներին որպես այդպիսին դժվարին տարիներ էին, չեն կարող ասել, որ մենք տնտեսապես շատ հզոր էինք, բայց մենք կարողացանք մարտադաշտում հաղթել, միասնական լինել։ Այս պարագայում ի՞նչն էր միավորում ազգին և ի՞նչն էր տանում դեպի հաղթանակը։ Գիտեք, այն, ինչ միավորում է հանրությանը, ազգին, դա էլ կարող է բաժանել։ Խնդիրն այն է, թե ինչպիսին են դասավորվում հարաբերությունները, կոմունիկացիաները։ Թվում է, սա երկրորդային իրողություն է, բայց մի պատկերավոր օրինակով հաճախի ուսանողներին են բացատրում։ Իհարկե, գլխավոր ինստիտուտները կարևոր են՝ կուսակցություններ, պետություն, պետական կառավարման լծակներ, բայց եթե մենք չունենք քաղաքական երկխոսության մշակույթ, դա նման է նրան, որ մարդու իհարկե ուղեղը, սիրտը ավելի կենսապահովման առումով ավելի կարևոր օրգաններ են, քան քթի կոտրվածքը, ենթադրենք, բայց եթե երկար ժամանակ քթի կոտրվածքը չի շտկվում, նա վատ շնչառության բերումով ազդում է նաև ուղեղի սրտի աշխատանքի վրա, շոկական ռեակցիա է, այո, եւ ճգնաժամի մեջ է գցում գլխավոր ինստիտուտների գործնեությունը։ Թերևս դա է նաև պատճառներից մեկը, որ մենք դժվարանում ենք այսօր իմի բերել մեր քաղաքական ռեսուրսը։ Եթե տարիներ առաջ
այդ տարիներին հերավոր, բայց ոչ այնքան հերավոր թերևս, ոմանց համար հերավոր, գուցե նոր սերնդի, բայց իմ սերնդի համար ոչ այնքան հերավոր, 90-ականների իրավիճակը համատելիս, այսօրվա հետ մի հետաքրքիր իրողություն կարող եք արձանագրել, կուսակցություններ էլի շատ էին, 100-ից ավելի կուսակցություններ ունեին, կանխատեսություններ, ծրագրեր, բայց տարբեր քաղաքական կողմնորոշումներ, աչեր, ձախեր, լիբերալներ եւ ընկերավարական գաղափարախոսության հետևորդներ, բայց երբ հարցը վերաբերում էր ազգային գերխնդիրներին, մասնավորապես Ղարաբաղի հարցին, էական տարբերություններ ծրագրերում չէին գտնվում։ Միջդեռ հիմա հենց այդ կարևոր խնդրի կապակցությամբ, որը մեզ միավորում էր, մենք ունենք տարբեր միտումներ ու դիրքորոշումներ։ Այս հա վտանգավոր է, մենք իհարկե պետք է բազմազանություն, բազմակարծություն որպես ճկունության, որպես անվտանգության երաշխիք, բայց եթե չկա միակամություն, նպատակի, թիրախի, միասնականություն, այստեղ մենք կորցնում ենք մեր գործողությունների օգտակար գործողության գործակիցը, կորցնում ենք դրանց էֆեկտիվության երաշխիքը։ Հայտնի ռազմավարներից մեկը Սուն Ցզինով հավարվում է այդ գիտության հիմնադիրը, եթե ոչ հիմնադիրներից մեկ, եթե ոչ հիմնադիրը, մետաքիր դրվագ ունի, ասում է, ռազմավարությունը առանց մարտավարության ամենաերկար ու դժվար ճանապարհն է դեպի հաղթանակ, բայց մարտավարությունը առանց ռազմավարության սա խուճապ է պարտությունից առաջ, կամ իրարանցում պարտությունից առաջ։ Ես մտավախություն ունեմ, որ այսօր մենք մարտավարական ինչ-ինչ լուծումներ, իրավիճակային լուծումներ կարծես գտնում ենք, բայց կորցրել ենք ռազմավարությունը։ Իսկ դա վտանգավոր իրողություն է, դա պետք է վերականգնել։ Իսկ ինչ ռազմավարություն է մեզ պետք առհասարակ այս դժվար եւ ոչ այդքան խաղաղ ժամանակներում, այս ամենի մասին պարոն Հովանեսյան խոսենք գովազդից հետո, որպեսզի զրույցը կիսատ չունենք։ Ամենից։ Մի քանի րոպեից կրկին կշարունակենք։ Վերադարձանք բարեկամներ, հիշեցնեմ, զրուցում ենք Երևանի Պետական Համալսարանի Փիլիսոփայության Գիտությունների Տեխնատու դոցենտ Հովանես Հովանեսյանի հետ, եւ ոնց որ թե եկել կանգ էինք առել այն կարևոր հարցի շուրջ, թե ինչ ռազմավարություն է պետք կամ ինչ ռազմավարություն էր պետք, որպեսզի ամեն բան լավ լիներ, եւ արդյոք այդ ռազմավարությունը մենք երբեք չենք էլ ունեցել։ Շատ բազմաբեկտեր երևույթ է, անշուշտ ունեցել ենք, երբ եթե ոչ ամբողջական ձևակերպումներով, ապա ունեցել ենք ռազմավարություններ եւ ազգային անվտանգության, պաշտպանության, կրթության, տնտեսության զարգացման ունենք ռազմավարական փաստաթղթեր ունենք անշուշտ։ Ինչ վերաբերում է գոյատևման ռազմավարությանը, թեև առանձին մի փաստաթուղթ չունենք դրա վերաբերյալ, բայց ունենք մշակութային, փիլիսոփայական, գաղափարական բավական հարուստ ժառանգություն եւ մշակումներ։ Խնդիրն այն է, մենք որոշենք այս տարածաշրջանում ապրելու ենք, թե ոչ։ Եվ եթե ապրելու ենք, սրանից բխող հետևանքներ եւ սրանից բխող գործելակերպ պիտի ունենանք։ Իմ խորին համոզմամբ, եթե մենք իսկ վստահ ենք, որ այլ ընտրանք չունենք եւ պիտի տարածաշրջանում ապրենք, քանզի մեր հայրենիքը մեր ինքնությունն է, մեր ոչ միայն պատմությունն է, այլ նաեւ ներկան է, մեր զավակների ապագան է, հետեւաբար հայրենիք կորցնել նշանակում է ինքնությունը կորցնել, մեր սերունդի, մեր զավակների ապագան կորցնել։ Իսկ դրա համար պետք է համապատասխան տնտեսական, ռազմավարական, կրթական ծրագրեր, որպեսզի տարածաշրջանում մենք ունենանք 100 հազարանոց բանակ, եւ նախկին իշխանություններն էին դա գիտակցում, եւ ներկա իշխանությունները գոնե 18 թվականին թե 19 թվականին իրենց կառավարության ծրագրում նշել էին, որ 5 միլիոն բնակչություն պիտի ունենանք մենք, անշուշտ պիտի ունենանք, այլապես դժվար է 100 հազարանոց բանակ պահել։ Պիտի ունենանք հզորագույն տնտեսություն, այդ առումով ունենք նաև լավ օրինակներ, անշուշտ մեր ինքնությունը ինքնություն, բայց պետք է կարողանանք սովորել նաև նմանատիպ ճակատագիր ունեցող ազգերից, մասնարարապես մեր եթերից դուրս կամ գովազդի ընթացքում դուք Իսրայելի օրինակը կայակոչեցիք, միանշանակ համաձայն եմ, այնտեղից շատ բան ունենք սովորելու։ Պետք է ունենանք ամենահզոր ռազմական տեխնիկա, մի փակ քննարկման մեջ ժամանակին ASCII-ն ընդդուք միջև միջուկային զենք, ոմանք համարեցին դա արտառոց կամ ինչ-որ իմաստով արկածախնդրություն, բայց անգամ, այո, դրան պիտի ձգտենք, բայց ամենը, որ մենք թվարկում ենք, դրա պոտենցիալը մենք ունենք, թե սա թեորիա է պարզապես, մեր ազգի մենտալիտետը կամ երկվածությունը եւ հակասությունները, նոնսենսները դիտարկելով, արդյոք կարող ենք ունենալ այդ ամենը, պարոն Հովանես։ Եկեք միասին մտորենք, միասին գիտենք։ Մենք ունենք արդյոք զարգացած գիտություն, ոլորտներ կան, որ այո, փոքրի շատ է զարգացած։ Օրինակ ֆիզիկայի ոլորտում Ալիխանյան եղբայրների ավանդություն ունենք, աստղագիտության ոլորտում բազմաթիվ ոլորտներ կան, քիմիայի ոլորտում այսօր նշանավոր դուրս հաջողություններ ունենք, եւ կան ոլորտներ, այո, որտեղ մենք միջազգային չափանիշներին չենք զիջում։ Եթե չասեմ, կարող ենք առաջատար լինել ինչ-ինչ հարցերում, չենք զիջում։
անշուտ, բայց ինչքանով այդ բուհական, գիտական, կրթական համակարգը ներքաշում է այսօր մեր հանրային կառավարման, պետական կառավարման գործընթացներում։ Կարծում եմ, այո, կարծում եմ արդյունավետությունը շատ ցածր է այստեղ։ Ընդհակառակը, երբեմն մենք առամարում ենք նաև այս ռեսուրսը։ Օրինակ, տնտեսական, շատ լավ տնտեսագետներ ունենք։ Կարող եմ եւ անուններ տալ եւ չտալ, Աշոտ Մարկոսյան ունենք, Ատոմ Մարկարյան ունենք, Հրանտ Բագրատյան ունենք, ունենք տնտեսագետներ, բայց տնտեսական խնդիրներ լուծելու համար օրինակ հրավիրեցինք իմ կողմից էլի հարգված Տարոն Աջոմոգլու։ Եկավ, ինչ արեց։ Ինչ արեց։ Հա, այդքան տնտեսական մի քիչ ռետորական, մի քիչ ըստեյության, բայց այնուամենայնիվ իսկ ինչու՞ մեր ռեսուրսը մենք չենք օգտագործում։ Տնտեսագիտական համալսարան ունենք, թե չունենք։ Տնտեսագիտական ֆակուլտետներ ունենք կամ իրավաբանության ֆակուլտետ ունենք, միջազգային հարաբերությունների սոցիոլոգիայի, փիլիսոփայության ֆակուլտետ ունենք, բայց երբեմն մատերիալ առանցով ենք նայում եւ նորաձև թվալու համար համահարական վերաբերմունք ունենք։ Նկատի ես ընդհանրացնելով երբ ասում եմ ունենք, նկատում եմ մի որոշխարհ կառավարման ոլորտում գործող գործիչների, որոնք համարում են, թե կրթություն չունենք, գիտություն չունենք, Սփյուռքը իր համար է ապրում, Սփյուռքը մեր հոգսերով չի մտածում, մենք Սփյուռքով չի տարած, սա վտանգավոր է, այս բաժանար, գիտեք, բազմազանությունը լավ բան է, քիչ առաջ ընդգծել նոր քիչ առաջվա թեզը, բայց միասնություն է պետք է սարցում, ունենք Սփյուռքի ներուժ, թե չունենք, իհարկե ունենք, վստահաբար ունենք, ինչքանով է Սփյուռքի ներուժը այսօր ծառայում, կարծում եմ ոչ լիա, իսկ ունենք օգտակար գործողության ինչ-որ կազմակերպման խնդիր ունենք, մենք ունենք կառավարման դեֆիցիտի խնդիր, եւ նախորդ իշխանություններին, երբ խորհրդատվական ծրագրի շրջանակներում առիթ եմ ունեցել հանդիպելու եւ այսօրվա իշխանություններին, երբեմն չեմ խուսափել, գիտեք, լրատվամիջոցների ներկայությամբ խուսափում ենք սուր գնահատականներ տալուց, բայց քննարկումների ընթացքում չեմ խուսափել ասելու, որ մենք հաճախ ունենք ոչ թե կառավարում, այլ կառավարման իմիտացիա։ Մենք ունենք շրջապտույտ շատ ու շատ հարցերում, օրինակ գիշեք երևի ձեր ցերունդը նաեւ դիշի, որ 95 թվականին սահմանադրությունը ընդունելուց հետո վարչատարածքային բաժանում արեցինք Հայաստանում կամ ռեֆորմ իրականացրեցինք, ասացինք, որ շրջանները կառավարման համակարգում բեռ են, շրջսովետի կամ շրջխորհրդի նախագաներ կային, տեղակալներ, մեքենաներ, ուրեմն պետք է դրանք ցրել, բնակավայրերը մարզկենտրոնի ենթարկել, մարզկենտրոնն էլ կենտրոնական կառավարման համակարգին, բուրգը ձևավորվեց այդպես։ Անցավ 20-25 տարի, հիմա նորից էլի համայնքների խոշորացման ծրագիր ենք անում, կարծես վերադառնալով հնին, ասելով որ 10 գյուղի պիտի միավորվեն, մի համայնք ստեղծեն, կամ եկեք ընդունենք, որ նախկինում սխալներ են կարել, կամ էլ եթե ճիշտ են կարել, ապա ինչ ենք նորից դրան վերադառնում, փոխություններ անում։ Նույնպեսի խնդիրներ ունենք կրթության համակարգում, ամեն տարի գրեթե գնահատման համակարգեր են փոխվում, են ձևերը, թվում է թե դրանք անհրաժեշտություն են, բայց անհրաժեշտություն չեն, եւ վերջո գնում հասնում ենք նրան, որ ասում ենք, գիտեք, մենք թվային գնահատման համակարգեր մեզ մինչև 5-րդ դասարան պետք չեն, իսկ 5-րդ դասարանի կեսից հետո անբավարար գնահատականի շեմ չպետք է լինի, չհասկանալով որ այդ հոգեբանությունը վտանգավոր է, ինչ է նշանակում անբավարար գնահատական չկա, սա աշխարհայացքը չսովորես, միևնույնն է, դու անցնում ես առաջ, սա նշանակում է, որ աշխարհայացքային առումով օրինակ վատ կառավարում չկա, կարևոր այն է, եթե մարդը ջանքեր է գործադրել, պետք է նրան շնորհակալ լինել անկախ արդյունքից, վատ վիրահատություն չկա, եթե բժիշկը բացական արդյունքով գործողությունը իրականացրել, այնուամենայնիվ գոհ եղեք, որ գոնե եկել եք, այո, պատերազմում պարտություն չկա, կարևորը մասնակցությունն է, փորձել ենք հիմա ինչ արած, որ այդպես եւ այլ, այս հոգեբանությունը կարող է տանել մի շատ վտանգավոր ճանապարհով, իհարկե ռեֆորմների տրամաբանությունը բերում է նրան, որ առաջին երկրորդ դասարաններում գուցե մենք թվային գնահատում չիրականացնենք, քանզի գայթակղությունս մեծ է, քանզի որ կրթության ոլորտն եմ ներկայացնում այդ թեմայով խոսելու, բայց ուսի միտքս ամբողջական լինի, պարզաբանեմ, օրինակ 10 տարվա կրթական համակարգից չէ, հանրակրթություն անցավ 12 տարվա կրթական համակարգի, ինչպես տեղի ունեցավ այդ անցումը, ցույց տեխնիկական ֆորմալ առումով 7-րդ դասարանից գնում էին երեխաները դպրոց, գցին 6-ից գնալ, դարձավ 11 տարի կրթությունը, չէ՞, եւ իմ սերնդակիցները քիշեն, որ 6-օրյա շաբաթով էին կրթական գործընթացները կազմակերպում, որոշեցինք, որ երկու հանգստյան օր ավելի ճիշտ կլինի, մեկ հանգստյան օրը իրակին քիչ է, ուրեմն շաբաթօրերի դասերը հանեցինք, թեթև ծրագրով էին աշակերտները մասնակցում շաբաթօրյա ծրագրերին կրթական, իսկ քանի որ կրթական տարին ունի 30 շաբաթ, այսինքն ամեն տարի 30 օր խնայեցինք, 11 անգամ 30 կամ 10 անգամ 30, 300 օր էլ տեղ խնայեցինք, դարձավ 12 ամյա կրթություն։
Բնական է, եթե մենք պարտեզի հավաք դպրոցի երեխային տարանք դպրոց, նրան թվով գնահատելի իմաստ չունի, քանզի նա թվերը Բաղդադ էլ չգիտի, չգիտի 6-ն է մեզ թե 7, 3 և 4 ինչ հարաբերության մեջ են, բայց եթե նա մաթեմատիկա է սովորել, արդեն երկրորդ դասանի, երկրորդ կիսավյակում գիտի թվերը Բաղդադ էլ 3-ն է մեզ թե 4-ը, նրան նկարագրական այդ գնահատման համակարգով գնահատել և բավարարի, անբավարարի, դրականի, բացականի, գերազանցի այս գաղափարները չմատուցելը կարծում եմ սխալ է։ Այնպես որ ունեցել ենք սխալներ, կարելի է թվարկել, մենք շատ հաճախ գնում ենք հետևանքի վերացման և ոչ թե պատճառի դեմ պայքարի տեսանկյունից։ Չգիտեմ օրինակներ բերեմ, բայց գուցե եթե ասել եմ, պիտի օրինակ էլ բերեմ, օրինակ եթե հիշում եք ժամանակին ներդրեցինք և անխուսափելի էր հանգամանքը պարտադիր կուտակային կենսաթոշակային հիմնադրամներ, ինչու, փաստարկները շատ պարզ էին, դեմոգրաֆիական խնդիր ունենք, աշխատուժը տնտեսական միգրացիայի արդյունքում լքում է հայրենիքը, որպեսզի սերունդների համերաշխության այդ համակարգը պահպանվեր, պետք է, որ 3 աշխատողը 1 չաշխատողի, 1 թոշակառուի պահեն։ Ստեղծվել էր իրավիճակ, որ մեզ մոտ 1 աշխատողը ապահում էր 1 կենսաթոշակառուի և տենդենցը աշխատողների թվի ավելացման օգտին չէր, ուստի ստիպված էինք դա անել, բայց խնդիրն այն է, կառավարության դերը միայն հրդեհը հանգցնելու տրամաբանությամբ գործող հրշեջ թիմի կամ ժոկատի աշխատանքը պետք է լինի, թե նա պետք է պայքարի, որ արտագաղթը կասեցնի, ներգաղթապահովի, աշխատատեղեր բացանի, ծնելիության խթանման ծրագրեր իրականացնի և հետո այդ կենսաթոշակային կուտակային հիմնադրամը իբրև ալտերնատիվ ներկայացնի։ Այնպես որ ունեցել ենք սխալներ և նախկինում և 18 թվականի քաղաքական փոփոխություններից հետո դրանք կարելի է բաժանել, դասակարգել երկարատև կամ կարճատև սխալների, բայց ունեցել ենք և մի իրողություն էլ կա, քանի որ այսօր հաղթանակների պարտության այդ խառը տրամադրության մտորումների մեջ ենք, դեք պարտությունը այնքան սարսափելի չէ, ինչքան դրանից դասեր չառնել, ինչքան այդ սխալների մասին բացահայտ չխոսելը, բայց խոսակցությունն էլ պետք է լինի փաստարկված, հիմնավորված, այլապես եթե մենք միայն մեղավորներ ենք փնտրում և սեփական թերությունների մասին չենք խոսում, միասնություն ձևավորելը շատ բարդ է, շատ բարձ տրամաբանական խնդիր է, եթե մեկը մյուսին մեղադրում է բոլոր մեղքերի մեջ, բայց սեփական մեղքը սեփական թերությունները չի ընդունում, հնարավոր չէ միավորվել, կմիավորվենք միայն այն դեպքում, եթե յուրաքանչյուրս ընդունի իր թերությունը, մեկը մեծ, մյուսը փոքր, գիտեք բոլորն են մեզ, ժամանակին երբ պատերազմից հետո Facebook-յան մի գրառում արեցի, թե այս պահը մեղավորներ փնտրելու պահ չէ, պետք է կարողանանք դա թողնել ապագային, իսկ այսօր միավորվելու պահն է, քանզի բոլորս ենք մեղավոր, մեկը իր անտարբերությամբ, մեկը իր ծուլությամբ, սխալ մասնակությամբ, մեկը իր ծուլությամբ, մեղավոր ենք նրանով, որ տարիներ շարունակ մենք պատրաստվել ենք 80-ականների վերջի պատերազմի, թշնամուն իրավունք ենք տվել կամ հնարավորություն, որպեսզի 5-րդ սերնդի պատերազմը սպարտադրի, մենք մեղավոր ենք նրանով, որ հակաթուրքական կոալիցիան գեներացնելու, իսկ Թուրքիան այսօր աշխարհում բազմաթիվ թշնամիներ ունի, բազմաթիվ հայաններ, պոտենցիալ և իրական, դա գեներացնելու փոխարեն թույլ ենք տվել, որ ադրբեջանա-թուրքական տանդեմը կարողանա ահաբեկիչներ բերի տարածաշրջան, կարողանա Պակիստանին ներգրավել այս հակամարտության մեջ, արևմտյան գործիչներին բացատրի, որ մենք տարածքային ամբողջականություն ենք վերականգնում, մենք մեղավոր ենք մեր դիվանագիտական սխալների մեջ, որ թույլ տվեցինք Հայաստանը անկախության ձգտող Ղարաբաղի ընդհանուր անվտանգության հովանավորի կարգավիճակից վերածել հակամարտության կողմի և այն թեզը, թե տարածքային ամբողջականության խնդիր կա, դարձնել դրոշակ, մինչդեռ ազգերի ինքնորոշման խնդրի մասին էր այստեղ խոսքը գնում, մեղավոր ենք այն հարցում, որ սայթակել ենք նաև դեր քաղաքական դեպատներում և ժամանակին, գիտեք, մենք խոսում ենք Ղարաբաղի միավորման մասին, եթե հիշում եք, միավորում կարգախոսով էին միտինգները գնում, բայց շատ հաճախ քննարկումներում քաղաքական միտքը եկավ եզրահանգման, որ միավորման թեզը ունի խութեր միջազգային իրավունքի ատյաններում և ճիշտ է այստեղ ինքնորոշման իրավունքն է, որտեղ Հայաստանն էլ կդառնա ընդամենը Ղարաբաղի անվտանգության երաշխավոր, բայց ոչ հակամարտության կողմ, բայց ադրբեջանական դիվանագիտությունը կարողացավ տարիների ընթացքում համոզել, որ
տարբեր փաստաթղթերի տակ դրվի նաև Հայաստանի ստորագրությունը, ի վերջո կարծես աննկատ ժամանակի ընթացքում Ղարաբաղը դուրս մնաց բանակցություններից եւ Հայաստանը մնաց այդ ծանրության տակ։ Էնպես որ ունեցել ենք սխալներ, այդ սխալները ճիշտ գնահատելու, ճիշտ վերլուծելու ճանապարհով է, որ հետագայում նորից հաղթանակներ կարող ենք ստանալ։ Եթե այսպես հետ ենք նայում, պատմական էքսկուրս եթե կատարենք, գրեթե բոլոր պատերազմների կամ սկիզբը կամ վերջը գրեթե նույն սցենարն է հայկական իրականության մասին եմ ասում։ Եթե մենք նման կերպ սայթակել ենք ժամանակին, չէ՞ որ սխալը ինֆորմացիա է, թե ինչ չպիտի անել հետո։ Ինչու ենք անընդհատ կրկնում այդ սխալները։ Հայտնի մի իրողություն կա, որ պատմությունը դասեր է տալիս, բայց դասեր չառածին նաև լիկվիդացիոն սեսիա է քարշ տալիս, այսինքն նորից ստիպում է, որ այդ դասը առնենք, այս անգամ մի քիչ ավելի գուցե ծանր հետևանքներով։ Համաձայն եմ այդ քննադատական, ինքնաքննադատական դրվագի հետ, բայց նաև ունեցել ենք հաջողություններ։ Դեք մի հայտնի իրողություն կա, որ մեր մտածելակերպը ձևավորվում է մեզանից անկախ ձևավորված պայմաններում, սոցիոլոգիզմի տեսակետն է, բայց կա նաև դրա հակառակ մոտեցումը, որ ավելի քչերն են այդ տեսակետը պաշտպանում մասնագիտական գրականության մեջ, ֆսիխոլոգիզմ է կոչվում, որ մարդու մտածելակերպը խառնված հոգեբանությունը ձևավորում են սոցիալական միջավայրը, որի մեջ ինքը գտնվում է։ Իհարկե մենք եղել ենք թատերաբեմում տարբեր քաղաքական, աշխարհակաղաքական ուժերի բախման եւ չենք կարող այդ կարողացներից կամ այդ մարտահրավերներից խուսափել։ Խնդիրն այն է, որ նման ճգնաժամային իրավիճակները բերում են երկու ելքի, կամ մարտահրավերը ընդունելով զարգանում են, կամ սկսում ենք պարտություններ ունենալ։ Ցավոք սրտի հավանաբար ոչ ճիշտ կազմակերպման, ոչ հերատեսչ քաղաքականության, ոչ ճիշտ դիվանագիտական լուծումների պարագայում ունեցել ենք նահանջներ, բայց նաև այդ մարտահրավերները միջոց են իմաստանալու։ Հույս ունենանք, որ ի վերջո բուժ կգտնենք, իմաստություն կգտնենք այդ դասերը առնելու եւ հետագայում նույն սխալները չկրկնենք։ Իսկ այդ դասերը առավ մեր տխրար արչակ հարևանը դրա համար կարողացավ այդ սխալը ուղղել եւ որոշակի հաղթանակ գրանցել։ Նույն տրամաբանության մեջ չէր մայո, թեև իրենց թերություններն էլ շատ էին եւ այդ կապակցությամբ հումորային իմաստով հիշում եմ Մոնտեմելքոնյանի համատությունը, երբ խոստով, երբ զայրանում է, թե Ղարաբաղի գյուղերից մեկի ճոկատը դիրքը թողել է, ինչու է թողել, հարց է տալիս այն ժամանակվա պաշտպանության կոմիտեի ղեկավարը, ասում է, որովհետև անոնք էշ են, էշ, ասում է, բա ինչի ադրբեջանցները չեն գալիս Սերժ Սարգսյանի հետ զրույցն է, ինչու ասում է, ադրբեջանցները չեն գալիս զբաղեցնեն թողած դիրքեր, ասում է, որովհետև անոնք մերիններին էլ էշ են։ Հիմա իրանք էլ անշուշտ սխալներ արել են, բայց կարողացան ռազմական առումով իրենց բանակի մեջ լուրջ ներդրումներ անել եւ դիվանագիտական երաշխիքներ ձեռք բերելով անցնել հակարցակ։ Միտք Ադրբեջանը կհարցակվեր ցանկացած պահի, երբ համոզված կլիներ, որ ինքը կարող է որոշակի հաջողություն ունենալ։ Խնդիրն այն էր, որ հավանաբար մենք անդարմացանք հաղթանակներով եւ մտածում ենք, որ 18 թվականի այդ համաժողովրդական շարժման էներգիան կարող է լրացուցիչ մեզ ռեսուրս լինել նման մարտահրավերները դիմակայելու համար, բայց միայն ոգին, միայն հայրենասիրությունը քիչ էր, եթե չունենք համապատասխան ռազմական տեխնիկա։ Պարոն Հովանեսյան, մենք խոսեցինք կրթությունից եւ այստեղ հիշենք նաեւ Նժդեհի այն խոսքը, որ եթե ուզում եք տեսնել երկրի ապագան, նայեք դրա երիտասարդությանը։ Նաեւ դուք որպես դասախոս շփվում եք երիտասարդների հետ եւ ձեր ուսանողների շարքում էլ եղել են շատ տղաներ, որոնցից օրինակ Գևորգ Արշակյանը, ով բացառիկ մարդ էր, իր ապրած տարիներին հերոսաբար էր ապրում, երիտասարդությունը ինչքանով է այսօր պատրաստ իր ուսերին տանել այն դժվարությունները, որոնք մենք ունեցել ենք, եւ ինչ պետք է անել, որպեսզի վաղը մենք կրկին չսխալվենք եւ կրկին չհանդիպենք այս խնդիրներին։ Ինձ համար շատ թանկ անուն տվեցիք Գևորգ Արշակյանին հիշելով, Վլադ Ավետիսյանին կարող եմ հիշել, Զորապին կարող եմ հիշել, Տարոն, իմ շատ ուսանողները, ցավոք սրտի, որոնք կամավորներ որպես մերտնեցին ռազմաճակատ, չվերադարձան։ Բայց քանի որ Նժդեհին էլի շատակեցիք, ես կարծում եմ նրա վարքը, նրա մտածելակերպը շատ առումով մեզ օրինակ կարող է ծառայել։ Քչերը գիտեն, որ Նժդեհը 1910-ականների այդ սկզբական շրջանի իր քրական ստեղծագործություններում մի հետաքրքիր ծածկանունով էր իր ստեղծագործությունները հրապարակում՝ Գարեգին Դարդունի։
անկումնային տրամադրություններին արտահայտված այդ ստեղծագործություններում անելանելի իրավիճակի մեջ հայտնված ֆրուստրացիա, հիասթափության մեջ հայտնված մարդու ազգի ներկայացուցիչ հոգեբանություն կկարդակեն դեղ անգամ այսօրվա մեր հանդիպման համար իր ստեղծագործություններից մեկը տպեցի ինձ այդ բերեցի, քանի որ դեռ պատանեկության տարիներից անգիրանել ինձ մոտ դժվար էր ստացվում, թույլ տվեք նշդեհի այս երեք տունից բաղկացած ստեղծագործությունը ձեզ ներկայացնեմ, հետո մեկնաբանեմ, կոչվում է այստեղ տխուր ակորդներ, այս ստեղծագործությունն էլ կոչվում է ինձ մի ասեք։ Ինձ մի ասեք։ Ինչ մի ասեք։ Ասում է ինձ մի ասեք մերն է ապագան։ Այդ անհույս խոսքերն էլ ինձ մի կրկնեք։ Չարին էր անցյալը, չարին ապագան։ Էլ չեմ հավատում, էլ ինձ մի ասեք։ Էլ ինձ մի ասեք մերն է հաղթություն։ Այդ խաչված խոսքերն էլ ինձ մի կրկնեք։ Խավարն է հաղթել, հաղթել է լույսին։ Էլ չեմ հավատում, էլ ինձ մի ասեք։ Էլ ինձ մի ասեք, ինձ մի խնդրեք կանաչ, լուսաբեր, վառ, գարուն երգել։ Գարուն չի գալիս, էլ մի սպասեք, ծմերը մահաբեր ծմերն է հաղթել։ Ծանժդեն, պատկերացնում եք։ 1910-ականներին Թիֆլիսում հրապարակած ստեղծագործություններից մեկն է։ Բայց ցեղասպանության արհավիրքը վերապրելուց հետո նշդեհը ոչ թե կոտրվեց, այլ այդ էգզիստենցիալիզմի հիասթափության տրամադրություններից նրա մոտ անցում տեղի ունեցավ դեպի կամքի, դեպի կյանքի փիլիսոփայություն և դարձավ այն փարոսը, որ կարողացավ միավորվել հուսալքված մարդկանց և Սյունիքի ազատամարտ կազմակերպեց, փրկեց այդ հատվածը թուրքացման վտանգից։ Ես կարծում եմ նժդեհի այդ մտածելակերպը հիասթափության էներգիան, ինքնավստահության էներգիայի, համառության էներգիայի վերածելու մեզ դասեր են պետք, այլ պատմական դասեր։ Եվ վստահ եմ, որ մեր երիտասարդ սերնդի մեջ կան այդպիսի պայծառ առանձնավորություններ, որոնց համար օրինակ են Գևորգ Արշակյանի և իր ընկերների մտածելակերպը, նրանց կարճ, բայց իմաստալից կյանքը։ Հետևաբար ուզում եմ, որ մեր ժողովուրդը երբեք չկորցնի հաղթանակների այդ էներգիան, հոգեբանական լավատեսությունը, և հասկանանք, որ ամեն մի դժվար բան ձեռք է բերվում դժվար վարժությամբ, Չարենցներ ասում։ Ամեն մի դժվար հաղթանակ ձեռք է բերվում նվիրումով, աշխատանքով, անդուլ աշխատանքով։ Այլ ընտրանք չունենք։ Այլ ընտրանք չունենք։ Եվ թերևս կարելի է այս վերջին նոտան որակել իբրև դրական նոտա, իբրև թև տվող նոտա, իբրև հուսադրող, որ իհարկե պետք է գեներացնել ամեն բացասականը դրականի։ Վերջապես կարելի ֆիզիկայի օրենքներ մի քիչ այդտեղ կիրառել, որ երկու մինուսը հաստատ պլյուս է դառնում։ Շնորհակալ ենք ձեզ։ Քանի որ խաղաղության օրակարգի մասին ձեր հարցում նոտան չեց, մի հումորային պատմություն եմ ակամա հիշում այդ կապակցությամբ, որ գյուղացիները որսի են գնացել, մեկ էլ մեկը ծմակից ձայն է տալիս, թե հասեք, հասեք, ասում արջին բռնել են։ Ընկերները ձայն են տալիս, ասում են, այն գեր, թող փախի, ասում արջին ինչ ես բռնել, ասում ես թողում եմ, ինքը չի թողում։ Հիմա մենք ուզում ենք խաղաղություն։ Խնդրին այն է, թե դիմացին ուզում է, և շատ կարևոր է, որպեսզի այո, մենք ուժ գտնենք այդ խաղաղությունը պարտադրելու։ Գիտեք, ամեն մի պատերազմ, ճիշտ եք նկատում, ավարտվում է, ի վերջո ավարտվում է, բայց պատերազմը ավարտվում է խաղաղությամբ, հաղթողի պայմաններով։ Խնդիրն այն է, որ այդ պայմանները, որոնք այսօր մեզ մատուցում են, մեզ համար անընդունելի են։ Ուստի այդ պայմանները փոխելու համար մեզ դիվանագիտական, տնտեսական, նաև ռազմական ջանքեր են պետք, նաև մեր Սփյուռքի ու Հայաստանի միասնությունն է պետք, մեր քաղաքական դաշտում որոշակի կոնսոլիդացիոն գործընթացներ են անհրաժեշտ, վստահ եմ, որ իմաստություն կգտնեն և մեր քաղաքական գործիչները, և իրավապահները, և նրանք, ովքեր այսօր որոշում ներկայացնելու հնարավորություն ունեն։ Մեր հյուրներ Երևան պետական համալսարանի փիլիսոփայության գիտությունների թեկնածու դոցենտ Հովհաննես Հովհաննիսյանը, ամեն հետևությունը թողնում ենք ձեզ սիրելիներ։ Շնորհակալություն զրույցի համար։ Շնորհակալություն։ Գնանք գովազդի վերադառնանք սիրելիներ։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրամ բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։